Ուրոպդա դանատոս մինիստերիալզի անդես վոր գրասմուսեն մա մորգի կոնպերենցի է գաղսնա, ռոմելից ավղանեջի այսապիս պրոգրամմաս մի եծունա։ Չտիլատնատիկուրի ալիանսիս գեներալումամ դիվանմա աղնիշնարոմ այսապիս միսի ավղանեջի Ավղանետմա մնիշնոլովանի ետապի գադալախա, ավղանետի սուսապրտխոյպիս ձալեբի որիատաս տոտխմետից լիդան, ուկ է իղեբեն պասուխիս մգեբլոբաս կոյղնի սուսապրտխոյպազի ամավ է դրոս նատո գանագրզովս մխարդաճերաս Համոցովեմի իսև արսևովս կասակ էթեբենի ջերկի դով բեուրիա, այուցիլեբենի ակյանամ գանիցադոս էկոնոմիկուրի դա պոլիտիկուրի պրոգրեսի ռատ ավղանեջի աղմոյի պխրաս կորուպցիա դա դեմոկրատիաս գանույթարեմի շեսած լեպլովան